AMGA-ի հեռուստակահանի եթերում 30 րոպեն է, և ես Արթուր Սահակյանս ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսից։ Օրերս Բրատիսլավայում ավարտվեց ավանդական արժեքներ և քաղաքակրթություն թեմայով գիտաժողովը, որի կազմակերպիչներից մեկը Աշոտ Գրիգորյանն էր, Եվրոպայի հայկական կազմակերպությունների ֆորումի նախագահը։ Ինչ հարցեր են այնտեղ քննարկվել, մենք գիտենք, որ այնտեղ քննարկվել են նաև Հայաստանին վերաբերող հարցեր, այժմ մենք կպարզենք մանրամասները հենց իրենից, Աշոտ Գրիգորյանից, որի հետ հիմա ուղիղ կապի մեջ ենք։ Պարոն Գրիգորյան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր ժամանակի համար։ Պարոն Գրիգորյան, երեկ, եթե չեմ սխալվում, ավարտվեց այդ գիտաժողովը Բրատիսլավայում, և կազմակերպիչներից մեկը դուք էիք, որ ներկայացնեք Եվրոպայի հայկական կազմակերպությունների ֆորումը, ինչպես նաև պանապ կոչվող կազմակերպությունը, որի համանախագահներից մեկը նաև դուք եք, կարող եք մի փոքր այսպես ընդհանուր ներկայացնել, թե ինչով էր դա թելադրված և ինչ թեմաներ էր ընդգրկված, ինչ հարցեր քննարկեցիք։ Շնորհակալ եմ հրավերի համար և առավելևս մեր կոնֆերենցիայի շուրջ ձեր ուշադրության համար։ Կոնֆերենցիան իսկապես այս դաշտում, այսինքն միջին Եվրոպայի երկրների սցենա պոդիումի վրա, պիտի ասեմ, որ եզակի էր, և ցանկացած նմանատիպ կլոր սեղան քննարկումներ, սիմպոզիումներ, երբ որ կազմակերպում ենք մենք ֆորումի կողմից, անկասկած մեր հեռահար նպատակը Հայաստանի հետ համագործակցության խնդիրն է։ Այնպես որ, որքան էլ որ այո, խիստ գեոքաղաքական և այդ առումով մեծ նշանակություն ունեցող էր մեր հավաքը, այնուամենայնիվ, և մերձավոր արևելքի այսօրվա իրավիճակը, և դրա հետ կապված Հայաստանի, Ռուսաստանի քաղաքական հարաբերությունները դարձան քննարկման թեմա։ Կոնֆերենցիան կազմակերպվել էր, այո, պան եվրոպական կենտրոնի կողմից քաղաքական և տնտեսական հարցերի շուրջ, որի համանախագահը ես եմ, և Սլովակիայի վարչապետ պարոն Չարնագուրսկին եմ ես համանախագահը, և մեր հիմնական խնդիրը հասկանալ, ինչպիսի քաղաքական քայլեր պետք է արվեն ապագայում, որպիսի Եվրոպայում չբռնկվի պատերազմի հրդեհը։ Եվրոպայը ասելով տվյալ պարագայում, բնական է նկատում ենք նաև համայն աշխարհը։ Եվ այնպիսի թեմաներ քննարկվեցին մեր կոնֆերենցիայում, ինչպիսին է, ասենք, թե քրիստոնեության նահանջը Եվրոպայում, ինչու մահմեդականությունը չի ինտեգրվում Եվրոպայում, Եվրոպայի արևելյան և արևմտյան մասերի միջև ինտեգրում է գնում, թե հակառակ գործընթաց, և այլն։ Ինչպես նաև կարևորագույն թեմաներից մեկն էր մերձավոր արևելքում այսօրվա իրավիճակը։ Բնական է, որ երևի դուք կհարցնեք, նարկեց արդյոք Դոնալդ Տրամպի կողմից Երուսաղեմ։ Այո, ես սպասում եի դուք ավարտեք, որտեվ նոր լարվածության օջախ է կարծես թե առաջանում, և մահմեդական աշխարհում հատկապես արձագանքները շատ կտրուկ են, և հարաբերությունների խզման, և նաև նոր իրավիճակի ստեղծման հնարավորություն են ստացում։ Այդ հարցը քննարկվեց, և կուզեի նաև իմանալ անձամբ ձեր կարծիքը։ Պարոն Սահակյան, հարցը ոչ միայն քննարկվեց, այլ շատ հետաքրքիր կոնցեպցիաներ ներկայացվեցին, գուցե կոնտրովերս կոնցեպցիաներ, գուցե դրանց շուրջ կարելի է առանցին սեմինար անել և ժամերով վիճել, բայց ես մի քանի բառով ասեմ, քանի որ արդեն հնչել է։ Այո։ Տեսեք, առաջի հայացքից Դոնալդ Տրամպը իր փեսա հրեա Կուշների, եթե չեմ սխալում անունը… Այո, Ջարեդ Կուշներ։ Այո, ասենք ազդեցության տակ պրո հրեական քայլ արեց, որ ամբողջ մահմեդական աշխարհին վրդովեցրեց։ Օքեյ, սա ապրելու իրավունք ունեցող թեզ է, բայց հիմա տեսեք դրա հակառակ թեզը, որը նույնպես ապրելու իրավունք կարծես թե ունի, որ ոչ, սա արվեց, որպեսի մահմեդականներին մի բրուկց չինես և ոտքի հանես Իսրայելի դեմ։ Նույն Իսրայելի համար այս թեզը, որ այսպեսի քայլ արվեց, ինչ օգուտ այս քայլից, դարձան մի բրուկց մուսուլմանները և հիմա մշակում են իրենց հաջորդ քայլերը
որոնք հղեն չափազանց մեծ վտանգներով։ Նաև այլ կարծիքներ հնչեցին, բայց հիմնական իրարամերժ կարծիքները այս երկուսն էին։ Այո, բայց ուղղակի հիշեցում, դա 95 թվականին ընդունված այսպես օրինագիծ էր, որոշում էր, որը երբևէ իրականություն չէր դարձել Միացյալ Նահանգների կողմից։ Բոլոր երեք նախագահները խոսել են այդ մասին, բայց այդպես էլ չէին ճանաչել, և Դոնալդ Թրամփը ուղղակի իր նախընտրական խոստումը իրականացրեց։ Չգիտեմ, դա ՓԵՍԱ-ի հետ կապ ունի թե չէ, որքանով դա կապ ունի, բայց դա իր նախընտրական խոստում էր։ Ամեն դեպքում, ուղղակի որպես ինֆորմացիայի կարգով։ Շնորհակալ եմ, կատակեք, կարգով ասեմ, որ հայերի մոտ նախագահ ու ՓԵՍԱ հարաբերությունները շատ բան են, զգա։ Էմոցիան ավելի չի ասում։ Հայաստանի բնակ, որպես կապ։ Նման մի նախադեպ ունենք։ Անփառնակ։ Հիմա իմ կարծիքը այդ գործընթացի մասին, իհարկե տարբեր բացատրություններ կարելի է տալ, նաև Դոնալդ Թրամփի կողմից ևս մի անգամ ուշադրությունը ներքին խնդիրներից արտաքին վերաշեղելու և այլն, չնայած կարելի էր իսկ ոնց որ թե Երուսաղեմը մայրաքաղաք հայտարարել, բայց գուցե այդ դեպքում վերցնել ռուսների օրինակը, որոնք մի քանի տարի առաջ արդեն հայտարարեցին, որ պետք է արևելյան և արևմտյան Երուսաղեմների բաժանվի և երկուսն էլ մայրաքաղաք հռչակվեն, մեկը Պաղեստինի համար, մյուսը Իսրայելի համար, գուցե այս ֆորմատով ներկայացնելու դեպքում և այսպիսի անիկ չփոխասներ։ Ամեն դեպքում հիմա ունենք պայթոնավտանգ վիճակ և մենք որպես հայ, պարոն Սահակյան ձեր հետ միասին, իհարկե չափազանց հոգված ենք, իսկ ինչ կլինի Հայաստանի հետ, եթե Վարչանի դեր Պարնավի շարունակի խառնվել է։ Այդ դուք համաձայն եք փաստորեն, որ նոր իրավիճակ է ստեղծվել վերջին այս իրադարձությունների ֆոնին, նոր իրավիճակ է ստեղծվել և ցանկացած զարգացում հնարավոր է տարածաշրջանում, միջին արևելքում և դրանից բխող նաև հարավային Կովկասում։ Այո, անկասկած ստեղծվել է նոր իրավիճակ և մենք բոլորս, հատկապես Եվրոպայի հայկական լոբինգը, շատ սրված վիճակում և հետևում ենք և գործում ենք, որպեսզի համարժեք օգնություն ցուցաբերենք Հայաստանին և այս արհավիրքներին դիմակայելու և այս պահին ճիշտ որոշումներ, ուղղություններ ընտրելու համար, որտեղ ցավոք բոլորս էլ գիտենք, որ Հայաստանը չունի արտգործնախարար, նույնիսկ Մոսկվայում համարում են, որ և նախագահը և արտգործնախարարությունը մեղ մասենք տարօրինակ մակարդակի վրա են աշխատում, և այդ առումով մեր մտահոգությունը չափազանց մեծ է, որովհետև դուք ճիշտ եք ձևակերպում, 100% ճշմարտություն է դա, որ այսօր նոր քաղաքական իրավիճակներ են ստեղծվել տարածաշրջանում։ Հայաստանը ստորագրեց Եվրամիության հետ ասոցիացիայի պայմանագիր, առաջի հայացքից կարելի է շամպայն դացել, ողջում ռեֆերանտներ ասել, բայց քանի որ ես նստած եմ հենց Եվրոմիության մայրաքաղաքներից մեկում և շատ լուրջ կապեր ունեմ նաև Բրյուսելի հետ, և հանդիպումներ մենք այս մեր կոնֆերենցիայի շրջանակներում նույնպես ունեցանք նրանց ներկայացուցիչների հետ, ես ասեմ, որ կոնֆերենցիային մասնակցում էին և Եվրոմիության հարատևման գաղափարի կողմնակիցները և Եվրոսկեպտիկները, ընդ որում Եվրոսկեպտիկները շատ ավելի շատ էին, բայց ամեն դեպքում շատ հետարքիր էր նաև Բրյուսելի և կարելի ասել Վաշինգտոնի հետ կապնված ներկայացուցիչների ելույթները, ու այդ առումով բավականին հզոր կարծիքների բախում կար։ Կարծիք բախում կա նաև Հայաստանի հետ ստորագրված այս արձանագրության շուրջ, ոմանք գտնում են, որ շատ մեծ դրական քայլ էր և սպասելիքներ կան և այլն, սակայն Բրյուսելը, այս դեպքում Բրյուսելը և Վաշինգտոնի հետ կապնված պարոնայք հայտարարում են, որ ոչ, Սերժ Սարգսյանի հետ արդեն երկարատև ենք համագործակցել և նրա ոչը բոլորիս հայտնի է, նա իր դրած ստորագրության դիմաց ոչ պատասխանատվություն չունի, կարող է ասենք թե տարիներ շարունակ մի բանի վրա աշխատել, վերջինները այլ բան աներ, այնպես որ բացարձակ սկեպտիկ վերաբերմունք է, որ այսօր առավարության և նախագահի գոյության պայմաններում
որևէ քայլ կարող է կատարել Եվրամիության եւ Հայաստանի միջեւ։ Կներեք, որ ընդհատում եմ, պարոն Գրիգորյան, այդ սկեպտիկները Հայաստան-Եվրամիության պայմանագրի, դրանք պաշտոնական ներկայացուցիչներ են, թե քաղաքական այսպես վերլուծաբաններ։ Չէ, ոչ նա, ոչ նա։ Դրանք հզոր քաղաքական գործիչներ են։ Այո։ Հնարավոր է նաև մեջները, այսպես ասեմ, մեջները կան նաև պաշտոնյաներ, բայց դա կարևոր չի։ Կարևորը նաև որ ընդհանուր կա որոշակի մոտեցում, որը համընկնում է Բրյուսելի կարծիքի հետ։ Այսինքն այդ պարոնակ Բրյուսելի ռուպորներն են։ Իսկ մյուս կարծիքը, որ այնուամենայնիվ դա դրական քայլ էր, իհարկե դրա ջատագովները նույնպես ունեն որոշակի պատկերացումներ, թե ինչու են համարում, որ դա դրական քայլ էր։ Այնուամենայնիվ այս իրավիճակում մի բան է հասկանալի. Հայաստանը ունի հսկայական պոտենցիալ։ Հայաստանի համար առաջի պոտենցիալը դա բնակչությունն է, հայությունն է համաշխարհային։ Եթե մենք կարողանում ենք գնալ այն ճանապարհով, որ այդ պոտենցիալը կիրառենք Հայաստանի տնտեսությունը զարգացնելու և դրա վրա հիմնված քաղաքականությունն ու գյուղականությունը ամրապնդելու համար, մենք կարող ենք շատ մեծ արդյունքներ ունենալ։ Սա մեր խորհուրդ համոզմունքն է, այսինքն մեր նոր կոչն է միացում, սա հին կոչ է, սկսված 1988 թվականի փետրվարի 20-ից, սակայն մենք դա թարմացնում ենք, բայց այս անգամ ի նկատ ունենք ոչ թե Արցախ-Հայաստան միացում, այլ հայության միացում, սա մեր կրեդոն է։ Եվ հայության միացման արդյունքում ընդամենը մենք մի ցանկություն ունենք, փրկելու Հայաստանի այս սարսափելի իրավիճակից և քաղաքական ծայրահեղ նրա շուրջ պտտվող այդ հողների ցունամիներից փրկել և Հայաստանի ներքին քաղաքականության կատաստրոֆիկ ցունամիից փրկել, որովհետև եթե վերարտադրություն եղավ վերջին անգամ, կարող է 3-4-5 տարով իշխանապետության ռեժիմի փոփոխության երազը մնա օդի մեջ, իսկ դա Հայաստանի մահն է։ Պարոն Գրիգորյան, միացում կանչող քաղաքական կամ հասարակական ուժերը բազմաթիվ են մեջ և Հայաստանում, և Սփյուռքում, սակայն երբ որ պահը գալիս է միանալու, բզկտում է տեղի ունենում։ Հիմա ձեր կարծիքով ինչպես այդ մեխանիզմը, օրինակ ես նաև հարցազրույց արեցի Աշոտ Մանուչյանի հետ, ով կարծեմ մասնակցում էր ձեր գիտաժողովին, եթե չեմ սխալվում, և նա առաջ էր քաշում այդ հայկականության գաղափարը։ Ես ուրախ եմ տեսնել, որ դուք միասին եք այնտեղ, բայց ամեն դեպքում մենք գիտենք փորձից, երբ որ գալիս է միանալու պահը, բզկտում է տեղ ունենում և ոչ մի քայլ չի ստացվում։ Եվ հաճախ դա արվում է նաև իշխանությունների միջամտությամբ։ Հիմա ինչ է պետք անել, որպեսզի դա կայանա։ Ես հաստատում եմ, որ Աշոտ Մանուչարյանը չի մասնակցել մեր կոնֆերենցիային, բայց համագործակցում ենք շատ լուրջ և այդ կոնֆերենցիայի շրջանակներում և այս միացման գաղափարի շուրջ։ Պիտի ասեմ, որ միացման գաղափարի շուրջ և իմ և Աշոտի համագործակցությունը ես համարում եմ սիմվոլիկ նաև, որովհետև 1988 թվականի փետրվարի 20-ի էկոլոգիական միտինգը կազմակերպել էի ես իմ կոլեգաների հետ, բացառիկ գաղտնին, դրա մասին ոչ մեկը տեղյակել չէր, ժամը 10-ին, իսկ ժամը 12-ին մեր համար անսպասելի միտինգի շարունակությունը ընթացավ Արցախի հարցի շուրջ։ Մեր համար անսպասելի, բայց խումբը, Արցախյան խումբը շատ լավ աշխատել էր և նրանք ժամը 12-ին էին հայտարարել իրենց միտինգը, ու այսպես գիտեք, գնաց այդ միացումը, այսինքն ավարտվեց իշխանապողությամբ, փափուկ հեղափոխությամբ։ Հիմա հնարավոր է, որ Հայաստանում նույնպես իշխանապողություն լինի, մենք այդ հարցը չենք քննարկում, հնարավոր է, որ միացում լինի, այո, մենք չափազանց մեծ ուժերով աշխատում ենք և ասենք, թե Հայաստանի հետ հոգևոր կապեր ունեցող կոնկրետ արվեստագետներ հայտնի և այլն, նրանց հետ համագործակցելու հայ մշակույթի փրկության խնդիրները քննարկելու համար, որը չափազանց կարևոր է, և գիտնականների հետ Հայաստանի գիտությունը վերածննելու համար, և ամենակարևորը քաղաքական և տնտեսական գործիչների հետ, որպեսզի կարողանանք Հայաստանի տնտեսությունը փրկել մեր միացման ուչի արդյունքում, մենք ուզում ենք տեսնել սա։ Եթե մեզ կհաջողվի
էական ֆունդամենտալ հիմքը դնել եւ շարունակությունները ազգին ներկայացնելով համոզել, որ այսա ճիշտ է, իսկ ճիշտ ասելով ես ինքդ ունեմ արտադրությունների վերականգնում, գիտության աննախադեպ աճ, մշակույթի վրա շատ մեծ ուշադրություն եւ օգնություն, եւ մենք համոզված ենք, որ մեր ազգի կրեդոները սրանք են։ Եթե մենք կարողանանք այս ամենը զարգացնել, սիմվոլիկ ասեմ, երկիրը կդառնա երկիր։ Ես ուզում եի թեման շարունակելով ասել, Սերժ Սարգսյանը երեք ծավալուն հարցազրույց էր տվել հեռուստատեսությունից մեկին եւ խոսելով տարբեր թեմաների մասին, վերջում նաեւ հարց հնչեց իր ապագա անելիքների մասին եւ նա կրկին այդ հարցը բաց թողեց, այսինքն ինտրիգը դեռևս պահպանվում է։ Նա չասեց, որ հեռանում է եւ չասեց, որ մնում է։ Դուք ինչ եք կարծում, ինչ է սպասվում Հայաստանին առաջիկա ամիսների ընթացքում։ Գիտեք ինչ, նախ Սերժ Սարգսյանի պատասխանի շուրջ ես ամբողջովին միանում եմ նրա պատասխանին, այսինքն թողնում եմ բոլորին անորոշության մեջ ու հստակ բացատրություն տամ, Սերժ Սարգսյանը ինքը չգիտի վաղը ինչ է անելու։ Սերժ Սարգսյանը չունի այն սխեման, որով ինքը անցկացնելու է ապրիլյան իր վերջին էպոպեան։ Այդ պատճառով ոչ թե Սերժ Սարգսյանը թաքցնում է հասարակությունից, թե ինչ է լինելու ապրիլին, այլ ընդամենը որոնում է ուղիներ, ինչպես դրա տակից դուրս գալ։ Արդեն մամուլի եւ սոցիալական ցանցերում տարածվում են մի շարք տարբերակներ, թե ինչ նպատակներ ունի Սերժ Սարգսյանը, բայց դրանք ավելի շատ վերլուծաբանների երևի թե կարծիքն, քան իրականությունը։ Այն, որ Սերժ Սարգսյանը չի կարող մնալ վարչապետ, դա բոլորիս է պարզ։ Ասենք թե սիմվոլիկ ասում ենք 10 միլիոն հայություն, գուցե նաև ավելենք, 10 միլիոն հայությունը ատում է նրա ռեժիմը։ Եվ 10 միլիոն հայությունը հասկանում է, որ Սերժ Սարգսյանը ոչ մի ցանկություն չունի երկիր ղեկավարելու։ Նրա հոգնած տեսքից մենք բոլորս ենք հոգնում։ Այդ դեպքում հարց, բա ինչու այսպես ատամներով պահում է իր աթոռը, ինձ թվում է դրա պատասխանը դպրոցականն էլ գիտի, որովհետև Սերժ Սարգսյանների ընտանիքի ապահովությունը խիստ վտանգված կլինի, եթե ինքը մեկ օր հեռանա պաշտոնից, ընդ որում առաջին է բրուտոսները իր նրա փորը դանակ կմացնեն, իր կողքի հայական ՀՀԿ-յական բրուտոսները, որոնց թիվը այսօր երևի քեսից անցնում է իրենց գերագույն արմի անդամների դրվածքով։ Այսինքն հստակ է, որ Սերժ Սարգսյանը պիտի մտմտա ամենա անհասկանալի խարդավանքները, որպեսի կարողանա շարունակել մնալ երկրի, ասենք թե առաջին դեմք վարչապետ, որպես երկրորդ դեմք ինքը նստի եւ առաջին դեմքը իր մանկլավիկներից որևէ մեկին ներկայացնի, անունները գիտեք մի ամբողջ շարք են, վտանգավոր քայլ է, որովհետեւ մանկլավիկները առաջի բրուտոսներից են, նա չի կարող հանգարց իր մանկլավիկներին վստահել, որտեղ առաջինը նրանք են իր գլուխ ուտելու, բավական է ժողովրդական ալիք բարձրանա, նոր ղեկավարը պիտի շորտա այդ ամբողջը իրական պատասխանատուների վրա, այնպես որ սա նույնպես կասկածելի ճանապարհ է։ Հույսը դնի, որ ռուսները իրանք շարունակեն պահել, դա արդեն վաղուց հայտնի է, որ անհուսալի, բացարձակապես անհուսալի ուղի է, եւ ամենամեծ հիմարությունը դա կլինի, որովհետեւ ռուսները չեն գտնում, որ Հայաստանի ներքին խարդավանքներին իրենք պիտի խառնվեն։ Կարճ ասած, այս իրավիճակում մենք մեր գործը կանենք, իսկ մեր գործը Հայաստանի տնտեսության վերածնունն է։ Տեսնենք ինչ շարունակություն կունենա ներքին քաղաքական իրավիճակը։ Երկու բառով ասեմ մեր պատկերացումների մասին, ինչպես ենք տնտեսությունը վերականգնելու։ Համեցեք։ Բոլորս շատ լավ գիտենք, որ մեր տնտեսության լոկոմոտիվը դա նայրիտն է, քիմիական արդյունաբերություններն են, և բնական է ամենախելամիտը այդ արտադրությունները վերականգնելը սկսելն է։ Այդ առումով մենք մեծ վախ ունենք, որ իշխանություններն էլ, կառավարությունը մի քանի կոպեկ փախցնելու համար կսկսեն նայրիտը շատ ակտիվ վաճառել։ Այժմ աճուրդներ են անցկացվում արդեն նայրիտի գույքի շուրջ,
որը մեզ լուրջ վախեցնում է։ Մենք ավելի քան համոզված ենք, որ եթե մենք ուզում ենք ապրիլից մայիսից սկսենք նաիրիտի վերաթողարկումը, ապա պիտի իսկ հետևենք, որ կարևորագույն հանգուցային մասերը չվաճառվեն նաիրիտի, իսկ նրանք էլ երևի թե ճիշտ հակառակ ցանկություն ունեն։ Այս առումով պարոն Գրիգորյան, ներողություն եմ խնդրում, երբ որ ասում եք մենք ուզում ենք, դուք նկատի ունեք հայությունն է ուզում, թե ձեր կազմակերպ կամ ինչ-որ կոնկրետ ներդրողների մասն եք խոսում, կոնկրետ ծրագրի մասն եք խոսում? Ես անգամ փոքր ավելի մեծ շրջանակներ ունեմ, որ ասում եմ մենք, ես նկատի ունեմ մեր հոլդինգի ներդրողները, Եվրոմիություն, Ասիա բիզնես ֆինանսական կենտրոն, այդ հոլդինգի ներդրողները նկատի ունեմ, սակայն նախ հոլդինգի մեջ նաիրիտի նկատմամբ հետաքրքրությունը չափազանց աճել է։ Մի հզոր չինական ներդրող մեզ խնդրեց իրեն ներգրավել հոլդինգի մեջ նաիրիտ կոնսորցիումում աշխատելու համար։ Ուրեմն սա մի կողմից, մյուս կողմից այն աշխատանքային խումբը, որը զբաղվում է Հայաստանի տնտեսության վերականգնման խնդիրներով, կոնկրետ Աշոտ Մանուչարյանի և Հայկ միավորման, նրանց հիմնական իդեաներից մեկը Հայաստանի տնտեսության, այո, վերածնումն է, որը ամենից առաջ կարելի է քիմիականով անել, բազմիցս մենք կրկնում ենք քիմիական արտադրությունները Հայաստանի եւ ունեն մեծ գիտական պոտենցիալ, մասնագիտական պոտենցիալ, դեռևս այդ մարդիկ քենթանի են, 60-ից 70-ից 70-ից տարիքում են մտնում։ Եկեք նաեւ մենք ունենք բոլոր արտադրությունները, ասենք թե գուցե ասենք վերականգնման ինչ-որ պահանջներ ունեցող, բայց հնարավոր, վերականգնումը հնարավոր։ Գումարն արել մենք ապահովում ենք դրսից։ Մեր առաջի խնդիրը, եթե քիմիական արտադրությունները սկսում ենք վերաթողարկել, կապում ենք գիտական մեր ունեցած պոտենցիալի հետ, մեր արտադրությունները կունենան մեծ ապագա։ Գիտարտադրական միավորները, որը խորհրդային միությունը պահում էր, պիտի մենք կարողանանք շատ բարձր գնահատել ու շարունակել, որովհետև դրանք չափազանցիս մոտեցում են եղել։ Հիմա մինչև ապրիլը, եթե մենք կարողանում ենք գալ համագործակցության եւ մեր պահանջի ներքո նաիրիտը տրվում է վերաթողարկման, հաղթանակած կլինենք։ Եթե հետոն պայքարը կշարունակենք, ինչը կտեսնենք, ինչ արդյունք է ունենալու։ Արդյունք ասելով, ես նկատի ունեմ եւ արտադրությունների վերականգնման մեր գործընթացը եւ քաղաքական գործընթացները։ Չի բացառվում, որ այս մտքի շուրջ, այս իդեայի, այս կոչի շուրջ պարոն Սահակյան ողջ հարցը համախմբվի, որտեղ մեր ցանկությունը, տեսնում եք, պարս, պրակտիկ, երկիրը, երկրի տնտեսությունը եւ ընդհանրապես երկրի ապագան քրկելու ցանկությունն է։ Իհարկե, բայց ասցիք, որ հանրեն աճուրթի առանձին մասեր, արտադրամասեր, կարող եք ավելի մանրամասնել, ինչն են աճուրթի անել Հայաստանը նաիրիտի։ Հա, տեսեք, նաիրիտները, որոնք ամեն 5 շաբթի բողոքի ցույց են անցկացնում կառավարության շենքի դիմաց, այդ ակտիվիստների խումբը ակնդետ հետևում է եւ կապնված է նաեւ այդ գործարաններում աշխատող բանվորների հետ, նրանք հետևում են, թե ինչ է կատարվում նաեւտում եւ անթիվ տեղեկացնում են ԶԼՄ-ների միջոցով։ Մեզ հայտնի է, որ առանց արդյունքի վաճառվում էր, ինչ խելքներին բրդում էր բողոքների եւ այդ ուշադրության կենտրոնում հայտնվելու հետևանքով, նրանք սկսեցին աճուրդ անել։ Հիմա առաջին այս աճուրդը, որի մասին ես տեղեկություն ունեմ, մի երկու շենք պիտի վաճառվի նաիրիտի մեջից եւ կտեսնենք նաեւ ինչ այս ամենը վախեցնում է։ Աստված մի արածցե, եթե մենք մտանք աուդիտ արեցինք ու տեսանք, որ այնքան բան են վաճառվել, որ անիմաստ է նաիրիտը վերականգնել, դա պիտի մնա պարոն Սերժ Սարգսյանի եւ Կարեն Կարապետյանի խղճին։ Հիմա իրավիճակը այսպես է։ Երևի դուք հիմա կհարցնեք, լավ, եթե այդպիսի փրկություն ու այդպիսի հրաշք է նաիրիտը, կաուչուկի, ասենք, շուկան մեծ է, բա ինչու չեն բացում։ Այդտեղ ես ունեմ շատ հստակ պատասխան, որին շատերը ծանոթ են։ Կա ոմն Տիգրան Սարգսյան, որը եղել է Հայաստանի վարչապետ, հիմա եվրամիսիական եվրասիական միության նախագահն է, եւ այդ պատմը հայտնի է, որ նաիրիտի վրա վարկեր է բացել ժամանակին Մեջգոզբանկ ռուսական բանկի օգնությամբ,
կամ միջազգային բանկի օգնությամբ եւ այդ բոլոր փողերը նրանք թալանել են։ Մենք ունենք փաստեր, որը ներկայացրել ենք հիմա դատարան Տիգրան Սարգսյանի դատավարության այս գործընթացի մեջ, ընդհանուր Տիգրան Սարգսյանն է մեզ դատի տվել, ոչ թե մենք իրեն։ Այս գործընթացի մեջ մենք ներկայացրել ենք փաստեր, որտեղ հստակ երևում է, որ 10 միլիոններ նետվել են օֆշորային կազմակերպությունները, դա հստակ երևում է, ապես ենք դրատակից Տիգրանը ոնց է դուրս գալու, բայց այ այս խնդիրները, որը բնական է միայն Տիգրանի խնդիրը չի, այ իր ողջ շրջապատի միջև գուցե նախագահ հասնող թելերով, այսա չբացահայտելու համար թույլ չեն տալի, որ մենք աուդիտ անենք ու տեսնենք արտադրությունները ինչ վիճակում են, ինչքան ենք ներդնելու, 100 միլիոն թե 200 միլիոն, թե գուցե ավել, նույնիսկ դա մեզ հայտնի չի։ Այս արդյունքում իհարկե շատ ջրեր են հոսելու, եւ նաերիտը դա ոչ միայն մեր ազգի տնտեսական վերածնման ուղին է, այլև նաերիտը մեր ազգի հոգեբարոյական կերտվածքը շտկելու ուղին է, որովհետեւ եթե վարչապետի մակարդակով գողություններ են կատարվում ու ազգը համբուժում է, այդ երկիրը ապագա չունի։ Այս առումով մենք երկու խոշորագույն հարց ենք ուզում։ Ես որքանով հասկացա, կոնկրետ թիվ հայտնի չէ, ենթադրենք ինչ-որ մի ներդրող ցանկացած երկրից, հայ լինի կամ ոչ հայ լինի, ուզում է գնել նայրիտը, կա ինչ-որ թիվ, որքան դարժի։ Հենց Տիգրան Սարգսյանից կառավարության ժամանակ, իրենք, եթե չեմ սխալվում, 300 000 դոլար են, եթե չեմ սխալվում, վճարել Ջակոբս, անգլիական խոշորագույն, իսկապես մասնագիտացված կազմակերպությանը, չափազանց պրոֆեսիոնալ մեծ հեղինակություն ունեցող Ջակոբս ընկերությունը, արել է հրաշալի ինվենտարիզացիա նայրիտում, աուդիտ, եւ մի քանի 100 էջով անգլերենով հրատարակել է այն, մենք ծանոթացել ենք դրա նյութերի հետ, կա երկու մոտեցում, ացետիլինային ցեխը աշխատացնել, հետո բութադիենը, թե ացետիլինային ցեխը փակել եւ բութադիենը միայն աշխատացնել։ Իրենք բոլոր թվերը ներկայացրել էին իրենց կարծիքով ինչքան է պետք արտադրությունները բացելու համար, մենք ունենք հետեւյալ տպավորությունը, որ ացետիլինային արտադրամասը բացելու համար մեզ բավարար է 30 միլիոն դոլար կամ եվրո, իսկ բութադիենը պլյուս 120-ից 150 միլիոն, սա մեր պատկերացումներն են հիմնված Ջակոբսի աշխատանքների արդյունքի վրա, բայց պետք է այսօր մի նոր աուդիտ արվի, որի ֆինանսավորումը այդ հոլդինգը վերցրել է իր վրա, որպեսզի հասկանանք արդյոք հիմա բավարար են այդ թվերը, թե պետք է խոսել 200-ից 300 միլիոնի ներդրումների մասին։ Միայն մի բան կարող եմ ասել, որ մեր հոլդինգը պատրաստ է ներդնել անսահման քանակության գումար, որտեղ հետաքրքրությունը չափազանց մեծ է նայրիտ։ Այո։ Միգուցե նաև դուք ասացիք այդ գաղափարը, քանի որ նայրիտ այդպես սիմվոլիկ նշանակություն ունի Հայաստանի եւ հայ ազգի համար, միգուցե կարող են հենց մեր հեռուստադիտողներին կոչ անել, ասենք, միգուցե այդ կազմակերպելու խնդիր է, որ մարդիկ կարող են ներդրումներ անել եւ դա կօգնի եւ որպես բիզնես պրոյեկտ իրեն կարդարացնի եւ նաեւ կօգնի Հայաստանին։ Դա թեմա է, որ կարելի է հետագայում եւս քննարկել եւ ամփոփելով պարոն Գրիգորյան, ասեմ, որ առաջիկայում մենք նաեւ առիթ կունենանք մեր ժամանակը ցավոք մոտեն մի ավարտին, առիթ կունենանք քննարկելու տարածաշրջանային խնդիրներ եւ ձեզ կխնդրենք, որպեսզի միանաք մեզ, այսպես հերոստակամուրջ, որի ներկա կլինեն նաեւ այլ մարդիկ, եւ այսքանով ավարտենք։ Պարոն Սահակյան, եթե կարելի է, ես էլ իմ եզրակացությունը, գիտեք, ձեր հերոստատեսությունը արդեն դառնում է մի մեծ կամուրջ եկողպահայության, Հայաստանի հայության եւ Միացյալ Նահանգների միջեւ։ Ես ողջունում եմ ձեր այս հրաշք փայլը եւ նաեւ գիտեմ, որ իսկապես դուք անկախ եք եւ իսկապես ձեր ցանկությունները միայն երկրին ու հայությանը օգուտ տանն է։ Ես անչափ խորին շնորհակալությամբ եմ դիմում ձեզ եւ ձեր գործընկերներին ու հայտարարում եմ, երբ դուք ուզեք, Եվրոպահայությունը եւ մեր շրջապատը, նաեւ Հայաստանում պատրաստ են ձեր հետ համագործակցելու միասնություն, միացում այս գաղափարի շուրջ, որի կամուրջը ոնց որ թե դառնում է ձեր հերոստատեսությունը։ Շնորհակալություն եւ ամենայն բարիք ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, ձեր ժամանակի համար, հետաքրքիր զրույցի համար եւ ձեր շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մեզ հետեւելու համար, մենք անպայման կհանդիպենք առաջին։